Բարև ձեզ։ Շողակաթ հեռուստաընկերության եթերում տաղավարում շարքի հերթական հաղորդումն է եւ մենք շարունակում ենք քննարկել մեր գիտությանը եւ կրթությանը վերաբերող ամենատարբեր խնդիրներ։ Այսօր տաղավարում հյուրընկալել ենք Երևանի պետական համալսարանի ֆիզիկայի ֆակուլտետի դեկան Ռաֆիկ Հակոբյանին։ Պարոն Հակոբյան, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Եկեք մեր զրույցը սկսենք մի փաստից, որ միջազգային գիտական վարկանիշային սանդղակում առաջին անգամ պատմության մեջ Չինաստանը անցել է, շրջանցել է Միացյալ Նահանգներին եւ արդեն գիտության զարգացման տեմպերով առաջին տեղում է, բայց ԱՄՆ-ին եւ Չինաստանին թողնենք հանգիստ, ու գանք, ինչպես ասում են մեր գառներին, Հայաստանը այդ վարկանշային աղյուսակում 1 աստիճան ցած է իջել։ Ձեր կարծիքով, ինչքան պիտի շարունակի այս անկումը եւ ինչ է պետք անել, տեսեք, բարձրացվեց այդ գիտության ֆինանսավորումը եւ այլն բարձրագույն կրթության եւ գիտության մասին նոր օրենք, բավարար են արդյոք այս ամենը, որպեսզի մեր գիտությունը անկման ընթացքից դեպի վերել գնա։ Ես ենեմ շնորհակալ հրավերքի համար ու կասեմ, որ տարբեր ժուրնալներ կան, որոնցում գիտության առաջընթացը գրանցվում են, վարկանիշային վերլուծություններ են արվում, ձեր բերած օրինակը վերաբերվում է հավանաբար Nature Index ժուրնալին, բայց կա նաև Scientific Workplace, կա նաև Simago ժուրնալ։ Ես ասեմ, որ այդ նշված ժուրնալում ես նայել եմ իհարկե, շատ երկրներում են եղել եւ շատ նույնիսկ շատ ճանաչված բուհերում վարկանիշ բացական բան է առաջընթաց է ցուցադրվել, նույնիսկ ասենք Harvard, Oxford, Cambridge, այդտեղ ես տեսա, որ բացական էր մի տարվա ընթացքում փոփոխությունը։ Եվ ես այդտեղ սարսափելի բան չեմ տեսնում, որովհետև դա մեծ մասամբ կապված է այս կորոնավիրուսի հետ կապված, որովհետև կորոնավիրուսի պայմաններում մենք էլ լավ չենք աշխատել։ Պարոն Հակոբյան, քները կորոնավիրուսը համաշխարհային բնույթ ուներ, եթե մենք մեր դիրքը նվազել է, նշանակում է ինչ որ մեկը ավելի լավ ցուցանիշներ ունի, որ նույնպես կորոնավիրուս հիվանդությունը չի խուսափել։ Եղել են, բայց ես որ այդ ժուրնալը ուսումնասիրել եմ, ասենք թե կոնկրետ Չինաստանինը չեմ հիշում, բայց ասենք օրինակի համար Վրաստանինը, որ ինչ որ առումով գնացել է դեպի դրական, պլյուս, որովհետև իր բացարձակ արժեքը հագին ցածր էր, մի թեթևել առաջընթաց է եղել ու գնացել է պլյուս։ Ես ի նկատի ունեմ օրինակ ֆիզիկայի բնագավառում, էլի, որովհետև ես մյուսները չեմ նայել, իսկ ֆիզիկայի բնագավառում Վրաստանը, մենք ֆիզիկային կգանք, ներողություն խնդրում, որովհետև ֆիզիկայի մասին առանձին կխոսենք։ Հա, դուք ընդհանուր, ես ուզում եմ մի քանի բառով, մի քանի նախադասությամբ ներկայացնեք, թե ինչպես եք պատկերացնում մեր գիտության զարգացումը։ Ես այդ նախաբանն ասացի դրա համար, որ տեսեք, ասենք իսկապես կա ֆինանսավորման ավելացում, կա նոր օրենք, բայց արդյոք դա բավարար է գիտությունը պաշտաշ մակարդակի բարձրացնելու համար։ Հիմա դրա մասին ասեմ, որ դա շատ լավ է իհարկե, օրինակի համար մեր գիտնականների, երիտասարդներին շատ մեծ հնարավորություն է տրվում այս նոր ֆինանսների բարձրացման պրոցեսը, մոտարապես 83%-ով բարձրացել է ֆինանսավորումը, որը համարյա 2 անգամ է նշանակում, որը վատ չի, բայց եթե բավարար է, թե ոչ բավարար է, իհարկե բավարար չի, որովհետև ամբողջ աշխարհում հայտնի է եւ բոլորն էլ գիտեն, շատ հաճախակի ասում են, ուղղակի այդ ուղությամբ առանձնապես աշխատանք չի տարվում, որ եթե մենք ուզում ենք որևէ երկրի գիտությունը գոնե մնա նույն մակարդակին, այսինքն չոչնչանա, ուրեմն պետք է գիտության ֆինանսավորումը լինի հնայի 1%-ից ոչ պակաս։ Իսկ եթե ուզում ենք արագ տեմպերով զարգանա, ուրեմն հնայի 3-4%։ Այդ առումով մենք դեռ շատ անելիք ունենք։ Ես մոտավորապես տիրապետում եմ այդ թվերին, պարոն Հակոբյան, գիտեմ, որ հնայի 1%-ին հասնելու համար այն 82%-ը, որ ասում ենք, բարձրացել է 2022 թվականի բյուջեով, ամեն տարի է պետք, ասենք ոչ թե պահել, այլ թվաբանական պրոգրեսիայով, եթե եւս 80% 4-5 տարի ավելացվի, այդ դեպքում միայն նոր մենք կհասնենք 1%-ի ցուցանիշին, հնայի 1%-ի, իսկ ձեր ասած, հա, զարգացման համար 3-4%-ին հասնելու համար արդեն գուցե եւ տասնամյակ է պետք,
Բայց պիտի, ինչ ասեմ, պետությունը եւ հատկապես իշխանությունը ունենան այդ կամքը դանելու համար, որովհետեւ առանց գիտության Հայաստանը չի կարող գոյություն ունենալ այս աշխարհագրական, այս անվտանգային պայմաններում, բայց ես մի անգամ էլ ուզում եմ առանձնացնել անենք, հա, այդ վարկանիշային ցանկին, ցուցակին որոշ մասնագետների կարծիքով եւ երևի հենց այդպես էլ կա, եթե չլիներ մեր, հա, ֆիզիկայի բնագավառի, ֆիզիկոսների բարձր վարկանիշը այդ, հա, այդ սանդղակում, մեր անկումը ոչ թե 1 աստիճան կլիներ, այլ շատ ավելի, այսինքն ֆիզիկա, աստրաֆիզիկա եւ կենսաֆիզիկա։ Արդյոք այդպես է։ Արդյոք ֆիզիկոսները, հա, ֆիզիկայի բնագավառը դեռևս պահպանում է այդպես միջազգային բարձր դիրքեր։ Այո, իհարկե, եթե օրինակի համար բերենք 2011-ից 15 թվականների թվերը, ասենք ֆիզիկայի բնագավառում եղել է միջազգային բարձր վարկ ունեցող ժուրնալներում եղել է մոտարապես 2040 հրապարակում, ասենք օրինակի համար հիմա թվերը ես ճշգրիտ կարողա չասեմ, բայց ասենք քիմիայի բնագավառում մոտարապես 400 քանի, կենսաբանության բնագավառում էլի մոտարապես 300-400-ի կողմերն են, եւ այդպես շարունակ։ Աստղաֆիզիկան այնտեղ առանձին է հանդես գալի, եւ աստղագիտության հրապարակումները 225-30-ի կարգի են։ Իսկ որպեսի համատելու լինենք, թե մեկ այլ ժուրնալի տվյալներով հիմա առաջվա համար շատ է անկել թե ոչ, 2021 թվի Սիմարգո ժուրնալի վերլուծություններով, ուրեմն նա 5 տարվա տվյալներն էր, այսինքն ֆիզիկան տարեկան դուրս է գալիս մոտարապես 400 քանի։ Հիմա այս տվյալներով ֆիզիկայից եղել է, ֆիզիկա եւ աստղաֆիզիկան այս դեպքում միասին է հաշվում մոտարապես 430, այսինքն շատ լուրջ անկում չկա էլի 11-15 թվականների համատությամբ, իսկ մաթեմատիկան ասենք թե 107 է, կենսաբանությունը էլի 106-7-ի կարգի է, բանը ասենք ճարտարագիտությունը մոտարապես 117 թե 15։ Եկեք մեր հերոսադիտողի համար ասենք, դուք թվերը ասում են, ես մեկ անգամ կրկնեմ, որպեսզի իրենց համար պարզ լինի, որ խոսք է գնում, հա, հղման բարձր ինդեքս ունեցող, միջազգային հեղինակ ունեցող ամսագրերում հրապարակված գիտական հոդվածների քանակի մասին։ Այո, այո, դրա մասին է խոսքը։ Եվ հետևաբար այստեղից կարող ենք եզրակացնել, որ շատ լուրջ անկում չի ապրել, գուցե այդ ժուրնալը ինչ-որ բաներից ելնելով համարել է, որ ասենք թե 20 թվականի համատությամբ 21 թվականի մի քիչ անկում է ապրել, ես դրան ուղղակի շատ քրիտիկական չեմ։ Լավ, ֆիզիկային վերաբերող հոդվածների, հա, միջազգային ամսագրերում հրատարակած հոդվածների քանակը ընդհանուրի քանի տոկոսն է մոտավորապես կազմում ընդհանուրի Հայաստանի ընդհանուրի։ Այո, Հայաստանի ընդհանուրի մոտարապես տարեստարի փոխվում է, բայց միշտ 50%-ից ավելի։ Դասեք, մոտ 50%-ը։ Այո, այո։ Ես գիտեի այդ թիվը, ուզեցի, որ դուք հնչեցնեք։ Ես կարծում եմ, որ ամենափոքր թիվը ըստ էության հայագիտությանը վերաբերող հոդվածների քանակն է, որովհետև շատ ավելի դժվար է այնտեղ, հա, այդ գիտական նշանակալի ժուրնալներում, ամսագրերում հոդված տպագրելը, քան ասենք ֆիզիկայի, կենսաֆիզիկայի կամ քիմիայի։ Եվ կարծեմ նաև բժշկագիտության մեջ է շատ քիչ մեր, հա, ներդրումը, այսպես ասած։ Համեմատաբար շատ քիչ էլի, ոչ թե հայագիտությունից, հայագիտության կարգի չի քիչ, բայց էլի քիչ է, ասենք թե ֆիզիկայի, քիմիայի, կենսաբանության համատությամբ։ Բայց հայագիտության հետ կապված ես մի մտածում ունեմ էլի, ճիշտ ասած, եւ հայագիտությունը, եւ պատմությունը, եւ այո, հասարակական գիտությունները, հումանիտար եւ հասարակական գիտությունները, ընդհանրապես, քանի որ Սովետ միության ժամանակ դրանք քաղաքականացված էին, հետեւաբար եթե ֆիզիկայից մենք այն ժամանակ էլ կարող էինք դրսում տպվել, հայագիտությունը եւ այդ հասարակական գիտությունները չէին կարող, դրա համար այնպես է ստացվել, որ մենք մեր գիտնականները հետ են սովորել դիմելու։ Ես օրինակի համար վերջերս Սովետի տարիներին են, այսինքն այդ ավանդույթը դեռևս շարունակվում, որովհետև հիմնականում ներդրում տվողները բոլոր դեպքերում բարձր տարիքի մարդիկ են, էլ երիտասարդները դեռ այդքան մեծ ներդրում չունեն այդ հոդվածների հարցում։
Եվ հետևաբար այնպես է ստացվում, օրինակի համար վերջերս առիթ է եղել համալսարանում քննարկման պատճառով, ես նստեցի ուսումնասիրեցի, ասենք թե հիմա վարկանիշը գնահատում են Q1, Q2, Q3 այդ տիպի ժուրնալներով, ամենաբարձր վարկանիշը Q1 տիպի ժուրնալն է, ես տեսա, որ ահագին ժուրնալներ կան հենց ոչ թե հայագիտություն, այլ նման տիպի, որ ասենք թե լեզվաբանություն է, պատմություն է, ժողովրդավարություն է, ժողովրդագրություն է, այդ ուղղությամբ ահագին ժուրնալներ կան բարձր վարկանիշ ունեցող։ Ուղղակի ես գտնում եմ, որ մեր գիտնականները դեռևս չեն եկել դրան, չեն ադապտացվել, որպեսի փորձանեն այդպիսի տեղեր ուղարկեն։ Ու ճիշտ ասած, օրինակ իմ ընկերներից մեկը ասում է, ենթադրենք հայագիտությունից կամ հայ ժողովրդի պատմությունից հայերեն հոդված է գրում, որով կարդա, կամ ցեղասպանությունից։ Այո։ Մենք գիտենք դրա մասին։ Միշտ ԵՊՀ-ն, ԵՊՀ-ի ֆիզիկայի ֆակուլտետը աչքի ընկել ուսման բարձր մակարդակով։ Ես մշտապես, հա, այդպես լսել եմ, որ այնտեղ, ինչ ասեմ, դուրս եկած շրջանավարտները եւ գիտության մեջ եւ արտադրությունում հսկայական ներդրում իրենց լուման են ունեցել, ինչ եք անում, որպեսզի այդ ավանդույթը, հա, բարձր կրթության, որակյալ կրթության այդ գործը շարունակվի եւ այսօր մայր բուհում։ Նախ առաջինը նկատենք, որ վերջին տարիներին, երևի մի 5-6 տարիներին բավականին անկում է ապրել բնագիտությունը ընդհանրապես դիմող ուսանողների թվով։ Դրա համար իմ կարծիքով առաջին խնդիրներից մեկը այն է, որ մենք պետք է աշխատենք այդ ուղղությամբ, որ դպրոցականները, ասենք թե, ավելի գրավիչ լինի իրենց համար, ու այդ ուղղությամբ մենք բավականին աշխատանք կատարում ենք։ Օրինակի համար, մասնավորապես մեր ֆակուլտետում բացվել են նոր ժամանակակից մասնագիտություններ, որոնք հենց առաջի տարին ցույց տվեցին, որ բավականին ճիշտ են քարել եւ ահագին էֆեկտ է բերել։ Դրանցից մեկը, ուղղակի կարճ ասեմ, էլի շատ երկար ամեն մեկի մասին չխոսենք, մեկը կոչվում է նանոֆիզիկա եւ առաջատար տեխնոլոգիաներ, պարզ է, որ ժամանակակից է, ահագին պետական է։ Մյուսը կոչվում է երկակի նշանակության տեխնոլոգիաների ֆիզիկա, որը երկակի նշանակությունը բացատրեմ, դա նշանակում է, մենք ուզում ենք պատրաստել կադրեր, որոնք կստեղծեն, կզբաղվեն տեխնոլոգիաներով եւ կստեղծեն սարքեր եւ այլ բաներ երկակի նշանակության, այսինքն որոնք եւ քաղաքացիական նշանակություն ունեն եւ ռազմական։ Եւ ռազմական։ Այսինքն մենք կոպիտ ասած ուզում ենք պատրաստել կադրեր, որոնք կարողանան կտիրապետեն ոչ միայն գիտությանը, քիմիային, ֆիզիկային, կենսաբանությանը, այլ նաեւ ռազմական տեխնոլոգիաներին։ Եվ հետեւաբար իրանք ունակ այստեղ ինժեներության մաս կա, ես ինչ որ կամ ասացա։ Ինժեներության մաս կա բավականին շատ, հա, բավականին շատ, որպեսի իրենք լինեն այնպիսի մասնագետներ, որոնք կարող են, ասենք թե, ժամանակակից պաշտպանական տեխնոլոգիաներ ստեղծել, հա։ Այո, պաշտպանական, ուրեմն, այդ սարքերը, բաները կատարելագործել։ Իսկ ինչու՞ չէ, կարող է լինեն այնքան խելացի շրջանավարտներ, որոնք ստեղծեն նոր պաշտպանական միջոցներ, նոր զենքեր եւ նաեւ տիրապետեն ժամանակակից կադրեր եք ուզում պատրաստել նաեւ ռազմաշինարարության համար, էսա։ Այո։ Եվ ասում եք, որ բավարար քանակությամբ դիմորդներ կան։ Բավարար, ոչ շատ գոհացնող, բայց բավարար է երկու մասնագիտությունների հետ կապված։ Իսկ երրորդ մասնագիտությունը կոչվում է տվյալների մշակումը ֆիզիկայում եւ արհեստական բանականություն։ Նմանատիպ մասնագիտություն իհարկե այլ ֆակուլտետներում եղել են, բայց անվանումը մի քիչ քողարկված է, իսկ այս անվանումը արհեստական բանականություն դպրոցականներին շատ գրավիչ է երևում, ու հենց առաջի տարին մեր մոտ կոնկուրս է եղել այդ բնագավառում, իսկ այդ բնագավառում մենք ում ենք ուզում պատրաստել, ուզում ենք պատրաստել IT ոլորտի եւ արհեստական բանականության նորագույն տեխնոլոգիաներին տիրապետող կադրեր, որոնք նաեւ շատ լավ գիտեն ֆիզիկան, որտեղ պարզվում է, որ մեր նույնիսկ այս տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտում ահագին կարիք ունեն այնպիսի կադրերի, որոնք ոչ միայն ծրագրավորումից են շատ լավ, այո, այլ գիտելիքի, այլ ֆիզիկա, այո, այսինքն ֆունդամենտալ գիտելիքներ են, այո, հիմնարար գիտելիքների, հիմնարար գիտելիքներ։ Ես այդպես եմ հասկանում, դու կարող ես տիրապետել եղած որևէ բանի, հա, այդպես ծրագրի եւ դառնալ այդպես միջին կարգի ծրագրավորող, ու այդպես քիչ թե շատ բարեկեցիկ ապրել, բայց եթե նոր տեխնոլոգիա, նոր product ստեղծելու ես հակված, դու պիտի
այդ ֆունդամենտալ գիտելիքներին տիրապետես, որ կարողանա ստեղծել ինչ-որ նոր բան։ Շատ ճիշտ եք ասում, շատ լավ եք ասում։ Պարոն Հակոբյան, ես իմ հաջորդ հարցը չէի նախատեսել, բայց հիմա ձեր պատմածից ծնվեց ուղակի։ Շատ լավ է, որ փորձում եք համընթաց քայլել, հա, այսօրվա այդպես համաշխարհային գիտության միտումներին, զարգացումներին, բայց արդյոք կա, հա, դասախոսական են բազան, այն համայնքը, որը այդ նորագույն նորագույն գիտություններին տիրապետում է եւ դասավանդում ֆակուլտետում։ Շատ լավ հարցեր, շնորհակալություն, որովհետև ես երբ որ դարձել եմ դեկան, անկեղծ ասած միշտ մտածել եմ, որ այդ ինչն է, որ ես պետք է անեմ, որ ուրիշները չեն արել։ Որտեղ իրանք եղել են իմ ուսուցիչները, Մակարդակով ես իրանք հարգում եմ, ուրեմն նշանակում է, եթե ես նորություն եմ ուզում մտցնել, պետք է անեմ ինչ-որ բաներ, որոնք իրանք մտքով չի անցել կամ իրանք ինչ-ինչ պատճառներով չեն ուզեցել անել։ Մեկը ձեր բարձրացած հարցն է։ Ես այդ մասնագիտությունները բացելուց հայտարարել եմ, որ այս մասնագիտությամբ բացի այն ստանդարտ առարկաները, որոնք որ միշտ եղել են, ասենք ֆիզիկայի տարբեր բաժիններ կամ մաթեմատիկայի տարբեր բաժիններ, մասնագիտական առարկաները պետք է կարդան հանրապետության, ինչու՞ չէ, նաև 1-2 հոգի դրսից հեռավար կարգով լավագույն մասնագետները, իսկ ցանկալի է իհարկե երիտասարդ։ Եվ հանրապետությունում անկեղծ ասած այդ բացված մասնագիտությունների գծով բոլոր դեպքերում լավ մասնագետներ կան։ Գուցե բավարար չեն, գուցե քիչ են, բայց լավ մասնագետներ կան, ցանկության դեպքում կարելի է միշտ գտնել լավ մասնագետներ, որոնք գոնե առաջի տարվան լավ մասնագետը բարձր վարձատրող։ Կարողացել եք համոզել բերել համարսարան, որովհետև նա միշտ, հա, այդպես արդյունաբերության մեջ, գիտեմ, շատ ավելին պիտի ստանա, քան թե դասախոսելիս։ Ինչպես է կարողանում դրա գամադրել։ Դա լեր լավ հարց, որովհետև հենց սկզբից, նույնիսկ դեռ չբացած էս մասնագիտությունները, ես զրուցում էի մեր նախկին շրջանավարտների հետ, ինչու՞ չէ նաև հարակից ֆակուլտետների շրջանավարտների հետ, ու ասում էի մեր ծրագրերի մասին, որ մենք ուզում ենք այսպիսի բաներ անել եւ այլն եւ այլն, ու պարզվում է, որ նույնիսկ անվճար իրենք պատրաստ են, իհարկե ամբողջ դրույքով չգան, դառնան պրոֆեսոր կամ դոցենտ, բայց զուգակցեն, ուղղակի պարապեն, ասենք թե դասեր տան ինչ-որ որոշակի ժամանակով, պարզվում է, որ շատերը, գուցե մեծ մասը պատրաստ են համատեղել, նաև ու ես հասկանում եմ իրանք շահը ինչումն է կայանում։ Նախ եթե դու աշխատում ես օրինակի համար CRISPR-ում, ինչու եմ իրանց անունը տալի, որ շատ արագ զարգացող բանը, ձեռնարկությունը էլի CRISPR-ը, ու մենք ունենք այնտեղից դասախոս մեր շրջանավարտներ, որ գալու են մեր մոտ դաստան, եկել են արդեն ու գալու են։ Հիմա երկրորդ կուրսից, երրորդ կուրսից նոր մասնագիտական առարկաներ են։ Ներողություն եմ խնդրում, այստեղ այս զերաթորին նստած է եղել CRISPR-ի ներկայացուցիչը, եւ մենք մի առանձին հաղորդում ենք արել CRISPR եւ համարսարան համագործակցության արհեստական բանականության լաբորատորիայի հիմնադրման մասին, այնպես որ այդ մասին մենք արդեն տեղյակ ենք CRISPR-ի հետ համագործակցության։ Շատ լավ է, շատ լավ է։ Ուրեմն պարզվում է, որ իրանք երկակի շահ ունեն։ Նախ երիտասարդների հետ շփվելը իրանք գիտելիքն էլ է բարձրացնում։ Ես անձամբ օրինակի վրա գիտեմ, ես առիթա եղել, որ ֆինանսական պատճառներով դիմորդների հետ պարապել եմ մի 10 տարի, եւ իրանք հետ պարապելով դու ստիպված ես լինում երիտասարդներին այնքան պարզ բացատրել, որ քո գիտությունը լավ հասկանան։ Հետևաբար կոպիտ ասած դու ել ես սկսում ավելի լավ հասկանալ, եւ հետևաբար ես հոդվածներ եմ գրել գիտության մեջ, որ շատերը կան, որ հիշում են, որ այդտեղից է ծնվել։ Ես իրանք այդ դա մի ֆակտոր, իսկ երկրորդ ֆակտորը այն է, որ իրենք կարող են տեից լավ երեխաներ ընտրել ու տանել իրանց մոտ։ Դրա համար իրանք շահագրգռված են, այնպես չի։ Ինձ ասել են նույնիսկ անվճար ենք մենք պատրաստ գալ ու դասավանդել։ Հետևաբար փառք Աստծո, հիմա վճարները ճիշտ է, այդ տեղատվական տեխնոլոգիաների հետ չի կարելի համատել, բայց այնպես չի, որ մեր ժամավճարն էլ արդեն բանը էական է։ Չի ասի բարձր եկան բանը, էական է, եւ հետեւաբար գալիս են, ու մենք այդ մասնագիտություններով, արդեն մի մասնագիտություններով այս երրորդ տարին է ընդունելությունը, մյուս երկու մասնագիտություններով երկրորդ տարին է։ Հետեւաբար ես արդեն տեսել եմ, որ
մարդիկ շահագրգռված են, ուզում են գալ դաս տալ, հետևաբար ես այդ առումով դրական եմ տրամադրված, որ լավ կլինի, լավ մասնագետները կտան։ Ունեք որևէ վիճակագրություն, ասենք թվային տվյալներ, թե ֆակուլտետի շրջանավարտներից, հա, քանիսն են, ասենք, դեպի գիտություն գնում կամ ստացած մասնագիտությամբ դեպի, ասենք, տեխնոլոգիաներ, արտադրություն, արդյունաբերություն, այսինքն իրենց կրթությունը իրենց պետք է գալիս։ Ունեք այդպիսի մի վիճակագրություն։ Եվ քանիսն են թողնում եւ փոխում մասնագիտությունը։ Նախ ովքեր որ ֆիզիկայով են զբաղվում, մի մասը դրսում, մի մասը Հայաստանում, որովհետեւ մինչեւ վերջերս Հայաստանում այդքան էլ գրավիչ չէր գիտությամբ կամ ֆիզիկայով զբաղվելը, բայց հիմա այնքանով գրավիչ է, որ նույնիսկ դրսից ես օրինակներ ունեմ, որ դրսից եկել են ու մեր մոտ լաբորատորիա են բացել, իրենց մոտ երիտասարդներ են աշխատում, օրինակ մի հոգի կա, որ Ֆրանսիայի Բորդո քաղաքից եկել է, այստեղ իր լաբորատորիան բացել է, իր մոտ աշխատում են 15 երիտասարդներ, ինձ համար դա շատ մեծ թիվ է, 15 երիտասարդներ դա թարմացում է։ Դա այդպիսի երեխաները, որոնք որ հիմնականում ֆիզիկայով են զբաղվում բոլոր դեպքերում, մոտարապես 15% շրջանակներում է։ Գիտությամբ, ուղակի։ Ուղակի գիտությամբ, հենց ֆիզիկայով։ Այո, դասախոսներ են դառնում, գիտնականներ են դառնում, այդպես ասենք։ Կամ դրսում, կամ ներսում։ 15%-ի կարգի են դրանք, որը մոտարապես, ասենք թե մեր ֆակուլտետի շրջանակներում լինում է մի 10 հոգի, կամ կարող է պատահի 10-ից մի քիչ ավել։ Ես ճշգրիտ թվերը չգիտեմ, բայց գիտեմ, որ մոտարապես համենայնպես 10-ից ավել են։ Բայց իսկ մյուս, որ իրենք իրանց տեղը գտնում են, դրա հետ կապված ես կարող եմ ասել հետևյալ բանը, վիճակագրությունը։ Անցյալ տարի, այս տարի էլ լինում է, շատ է լինում, որ տարբեր տեղերից գալիս են ֆիրմայի տնօրեններ ու ուզում են մեր մոտից ես ուղղորդեմ ինչ-որ երեխաների, որ գնան իրանց մոտ աշխատեն։ Չգիտեմ, դա լավ է թե վատ է, ես մարդ չեմ գտնում, որովհետև իրանք ուզում են սովորաբար բարձր կուրսի երեխեք։ Իսկ բարձր կուրսի երեխեքը ես արդեն իրանց բացատրում եմ, եթե դուք ուզում եք լավ երեխաներ ձեր մոտ գան աշխատեն, դուք պետք է առաջի կուրսից արդեն նշան բռնեք, կամ պրակտիկայի ձեր մոտ վերցնեք ու վճարեք այդ պրակտիկայի դիմաց եւ այլն եւ այլն։ Եթե բարձր կուրսից եք ուզում, իրանք արդեն իրանց աշխատանքը գտել են։ Հա, դուք այդ իմաստով չեք գտնում։ Հա, երրորդ, չորրորդ կուրսում ես չէի կարողանում, ես 2 տարիա չէի կարողանում մի երկու։ Բայց ինչ են աշխատում, մատուցող են աշխատում, թե մասնագիտությամբ են աշխատում։ Չէ, չէ, ես ասեցի, մասնագիտությամբ, ֆիզիկայով, գիտությամբ զբաղվում են 15, լավագույն դեպքում 20%։ Բայց մյուսները IT ոլորտում հիմնականում, տեղեկատվական տեխնոլոգիաներում ծրագրավորող են աշխատում, կամ օրինակի համար կան որոշ բավականին լուրջ տոկոս է կազմում նրանք, ովքեր որ ֆիզիկայով են զբաղվում, բայց պաշտպանության ոլորտում, պաշտպանական, հիմա մենք փոքր թեկուզ, բայց շատ ունենք պաշտպանական խնդիրներով զբաղվող ֆիրմաներ, նրանք են ուզում, օրինակի համար այդ բանը, որ հիմա հիշողության մեջ տպավորվելա, օրինակի համար վերջերս որ եկել էին ու ուզում էին բարձր կուրսի ֆիզիկներ, հենց պաշտպանության ոլորտի հետ կապված էր, բայց մեծ մասը զբաղված էին, էլի վատ չի, ես ճիշտ ասած վատ չեմ նայում, որովհետև մենք միշտ տեսել ենք, որ ֆիզիկայի ֆակուլտետ ավարտածները իրենց լավ են դրսևորում տարբեր մնագավառներում։ Նույնիսկ ես ունեմ լավ շրջանավարտ, նու տարիքով ինձ շատ չի զիջում, այսինքն մի 5 տարի է երևի ինձանից փոքր, որը պատմության վերաբերյալ գրքեր է գրում։ Հիմա ազգանունը չեմ հիշում, բայց ուզում եմ ասեմ, նույնիսկ պատմաբան, բանկիրներ լավ ունենք, ուզում եմ ասեմ, դա վատ չի, ֆիզիկայի ֆակուլտետը տալիս է այն ֆունդամենտալ գիտելիքները, ֆունդամենտալ կրթությունը, ինչպես դուք եք ասում, որը օգտակար է շատ բնագավառներում, հետևաբար ես օրինակի համար այն մարդկանցից եմ, որ ասում եմ, մեր հանրապետության համար ֆիզիկայի ֆակուլտետի շրջանավարտները, եթե 500 հոգի էլ լինեն, Հայաստանի համար դա շատ չի։ Անցած տարի ես տեղեկացա, որ ստեղծվեց ֆիզիկայի ֆակուլտետի շրջանավարտների միություն, արդյոք համագործակցում եք միասին, հա, ինչ ծրագրեր ունեք, որտեվ երբ որ պայծառ Մուրադյան ձեր շրջանավարտ, հա, այստեղ շատ ոգևորված ինձ պատմում էր ծրագրերի մասին, ինչ եք անում, որևէ այդպես լուրջ ծրագիր կարողացել եք իրականացնել, թե ոչ։ Ինքամից ասեմ, որ մենք միասին ենք ստեղծել դա։ Իհարկե նախաձեռնողը պայծառն է եղել իր ամուսնու հետ միասին, ու էլի, օրինակի համար հրիպսիմե
Արիպսի մե ազգանունը լավ չեմ հիշում։ Նա էլ է դրսում ինչպես պայծառ բաժան։ Դրսում էր, հիմա եկել է։ Հայաստանում լավ ակտիվ գործունեություն է կատարում, հայանվեր ու շատ տարբեր բնագավառներում։ Մեր մոտից Սուսաննա Գագինյանը մեր ֆակուլտետի գիտաշխատողներից է, եւ Սուսաննա Գագինյանը ընտրվեց այդ հիմնադրամի նախագահ։ Իսկ հիմնադրամի քարտուղարը էլի մեր շրջանավարտներից է, Արմեն Սարգսյան։ Մի խոսքով, հիմա դա այն էտապում է, որ իրենց կայքեջն ստեղծել վերջանալու վրա է։ Այդ կայքեջը ստեղծվելուց հետո շատ-շատերը իրենց նվիրատվությունը կանեն, այդտեղ որոշակի գումար կհավաքվի, եւ իրենց այդ միության հիմնական նպատակը, առաջնահերթ նպատակը աջակցել ֆիզիկայի ֆակուլտետին։ Այսինքն աջակցել։ Ինչ է, դառնալու է կրթաթոշակ լավ սորող ուսանողի, թե կրթաթոշակներ, օրինակի համար այսպիսի գաղափարներ կան. առաջին՝ կրթաթոշակներ ուսանողների համար, երկրորդ՝ ֆակուլտետում առաջ եղելա, բայց հիմա վերացել է ընթերցասրահ, բայց բարձր մակարդակի համակարգիչներով, գրքերով եւ այլն, եւ այլն։ Հենց այս պահին որոշակի գրքեր արդեն իմ սենյակում ժամանակավոր դրել ենք, որպեսի հետո տեղավորենք։ Եվ երրորդը իրանց Պայծառ Մուրադյանի գաղափարն է, որ մենք ստեղծենք գաղափարը իրանն է, բայց անունը ես հայթայթել եմ ֆիզիկայի ինստիտուտի տնօրեն Անի Աբրահամյանի գաղափարից, որովհետև ինքը իր մոտ ստեղծում, ասեցի շատ լավ գաղափար է, մեր մոտ էլ ստեղծենք։ Գոյությունի պլանետարիում։ Մենք ստեղծում ենք էքսպերիմենտարիում։ Դա ի՞նչ է։ Մի հատ լաբորատորիա է դպրոցականների համար, որ դպրոցականները գան, իրենք փորձեր անեն, իրենք տեսնեն կամ մենք իրանց ինչ-որ բաներ ցուցադրեն, հատուկ դպրոցականների համար։ Այսինքն, որքան ես հասկանում եմ, այդ լաբորատորիան ծառայելու է, հա, այսպես ասած, դպրոցի աշակերտներին մոտիվացնելու համար, որ այո, որ ասենք շատ ավելի դիմորդներ ունենanak դեպի գիտություն գնալու մոտիվացիա եք տալիս, հա, աշակերտներին։ Արածների եւ անելիքների մեջ մտնում է, շատ հաճախ գնում ենք դպրոցներ, դասախոսություններ են կարդում, փորձում ենք բացատրել, որ գիտությունը շատ լավ բան է եւ այլն, այլ որ կան, նաեւ դպրոցից են գալի մեր մոտ, որպեսզի տեսնեն ինչեր կա, ճանոթանան լաբորատորիաների հետ։ Այ երբ որ դպրոցներից են գալի, այդ ժամանակ այս էքսպերիմենտարիումը շատ լավ տեղ է, որ իրանք ոչ միայն տեսնեն, թե մենք ինչ ենք անում, որտեղ բոլոր դեպքերում մենք բարձր գիտական փորձեր ենք անում, ավելի լավ է պարզ լինի, իրենց ավելի հասկանալի ու իրանք էլ մասնակցեն այդ փորձերին։ Դրա համար ենք ուզում այդ սա բացենք, էլի, ու քանի որ այդ մասին ասեցի, ես ուզում եմ այդ դպրոցի այցելություններից բացի մի բանի մասին էլ ասեմ, որ էլի դրսի հետ է կապված։ Դրսի մեր ընկերներով, հիմնականում ֆիզիկներով, իհարկե մեջները կա քիմիկ, կենսաբան, մաթեմատիկ Անգլիայից եւ այլն, ու նրանք տարբեր երկրներից են։ Հայաստանից այդ թիմի մեջ երկու հոգի ենք, մեկը ֆիզիկ, ձեր խոնարհարան, ու մեկն էլ շատ լավ կենսաբան, հոյակապ գիտության տիրապետող է, Լևոն Եպիսկոպոսյան, որի մասնագիտությունը ես սիրահարված եմ ուղակի, չնայած իմ մասնագիտությունից շատ հեռու է, բայց սիրահարված եմ։ Ժառանգականության խնդիրներով ինքն է հիմնականում զբաղվում։ Հա, մոտարապես իր գիտությունը կոչվում է գենաբանություն։ Այո, այո։ Գենաբանություն շատ լավ բան է։ Մի խոսքով դրա մասին էլ կարելի է երկար խոսել։ Մենք միասին բացել ենք, արդեն մի տարի է, մի տարին նշեցինք, երկու շաբաթը մեկ, շաբաթ օրերը երեկոյան ժամը 19:00-ին Երևանի ժամանակով մենք անում ենք զրույցներ գիտնականների հետ։ Հրավիրում ենք գիտնականներ, այդ մեր իմացած, օրինակի համար Գարիկ Իսրայելյանն էլ եկել է, Ղարեկ Դանագուլյանը։ Այո, ես այդ հաղորդաշարին ծանոթ եմ, բայց չգիտեի, որ դուք դրա հետ այդպես բան առնչացում եք, առնչացում եք։ Ու շատ երեխեքին ոգևորում է։ Մեր նպատակն է, որ երեխեքը դպրոցական երեխաները ցածր դասաններից 7-րդ դասանից արդեն տեսնան, որ գիտությունը լավ բան է, ոչ միայն ֆիզիկան, այլ գիտությունը լավ բան է։ Շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Իսկ մենք շարունակենք տաղավարի եթերում քնարկել մեր գիտությանը, կրթությանը վերաբերող ամենատարբեր խնդիրները։